Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, Սամալորակ լրատվականն է, ես Անետ Կապետյանը, բարև ձեզ։ Եվ այսպես Քիմ Գործանի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, նրանք պահանջում են իրենց մի քանի ամիսների չվճարված աշխատավարձը։ Խնդիրների մասին այս անգամ էլ լսել է Արթուր Նալբանդյանը, մանրամասները ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Ցիները կրկին ցույցի էին աշխատակիցները Մարզպետարանի բակեն եկել այն ակնկալիքով, որ Մարզպետ Արթուր Նալբանդյանը կմիջնորդի, որպեսի վճարեն իրենց չվճարված աշխատավարձերը, մոտ 60 միլիոն դրամ եւ գրեթե 100 աշխատակից։ 4 ամսվա աշխատարանց ունենք ստանալու, միջև միանորոշա, եւ տենտա եւ չտենտալա, հավաքվել ենք իմանանք պարոն Մարզպետից, երբ է լինելու այդ աշխատավարձը։ Այս գոնե վերջի 3 ամիսը լրացելա, այս 3 ամսվա աշխատավարձը տան, գոնե ամսի ամիս տան, որ մենք էլ մարդ ենք կարենանք գնանք, մեր օրվա յոլա գնալիքը լուծենք մեր հարցերը։ Աշխատավարձի պարտքը կուտակվել է 2011 թվականից, երբ Rajan Energy ընկերության կողմից գործարանը շահագործվում էր։ ՉԵԿ-ի աշխատակիցները իրենց աշխատավարձը ստանալու համար դիմել են դատարան։ Դատը շահել են, բայց մինչև օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ Բայց մերը հին փողերն ա, դատի տված փողերա մերը։ 3 տարի արդեն դատարանն ա մա։ Ոչ դատարանն ա, էսա 4 տարի համար ա, ոչ դատարանն առաջ մնա, ոչ էլ չենք իմանա դատարանն ինչ անեմ, եթե դատի տված ա, դատը շահել ենք, բայց ոչ մի օգուտակ չունենք։ Քիմբրոմցիները հանդիպելով Մարզպետին խնդրեցին եւս մեկ անգամ միջնորդել, որպեսի վճարեն իրենց աշխատավարձերը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը ցանկացավ ավելի հստակ տեղեկություններ իմանալ եւ զրուցել նախարարի հետ առաջացած խնդրի վերաբերյալ։ Մեր վերջի հույսը դուք եք գնալ։ Հիմա ինչքան աշխատող։ 4 ամիս։ 4 ամիս։ Բաղը չյուս օրը։ Ժամին 3։ Բաղը չյուս օրը։ Հա։ Որոշ եք ովքեր եք գալու, 4-5 օքի եք, ես հստակ պատասխանեմ։ Ցուցարարներին հետաքրքրում էր նաև իրենց ճակատագիրը։ ՉԵԿ-ի աշխատակիցները նշում են, որ մի քանի ամիս առաջ գործարանում ապամոնտաժման աշխատանքները իրականացվում։ Վաճառվում էր խողովակաշարեր, գեներատորներ, սարքավորումներ եւ գոյացած գումարով վճարում էին պարտքեր, բայց ոչ աշխատավարձի։ Ներկայումս ապամոնտաժման աշխատանքներ չեն իրականացվում, սակայն խոսակցություններ կան, որ գործարանը ենթակա է կազմալուծման։ Ապամոնտաժման նշանակում են, բայց հիմա այդ որ լուծարման այդ մոմենտն եկել արդեն լուծարման այդ օրից հետո արդեն հլավոնցո դատարան տված էլի, խառը հաշիվները, ինչ որ լուծարված մոմենտներ կա, հետո ասեցին մի ամսվանը, երկու ամսվանը կտանք, հետո մյուս չգիտեմ համիկվա տերը ով ա, այն երկու ամսվանն էլ հետո կտան։ Այսօրվա մեր բուն նպատակը նորից կապված աշխատավարձների հետ, Մարզպետը խոստացավ, որ ինքը ճշտի տվյալները վաղը չէ մյուս օրը մեզ տեղեկացնի, ասես վաղը չէ մյուս օրը կգա, ես ինֆորմացիա կտամ։ Արթուր Նալբանդյանը ցուցարարների հետ կհանդիպի 2 օրից եւ վերջիններից հետ կփորձի գտնել խնդրի լուծման ճանապարհներ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը վերջին զանգին բացառել դրամահավաքներն ու ճոխությունները, սա Մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարականն է։ Խուսափելու համար նմանօրինակ գործողություններին Մարզպետանում գործում է թեժ գիծ, առավել մանրամասն տեսանյութում։ Լոռու Մարզպետանի կրթության մշակույթի և սպորտի վարչության պետը ներկայացնում է վերջին զանգի հետ կապված Մարզպետի հանձնարականն, ըստ որի վարչության կողմից շրջապերականներ են ուղարկվել մարզի բոլոր դպրոցների տնօրեններին, խստորեն զգուշացնելով բացառել վերջին զանգի հետ կապված անհարկի դրամահավաքները, ճոխությունները և հանձնարարվել է միջոցառումներն անցկացնել միմիայն դպրոցներում։ Հարցի վերաբերյալ գործում է նաև թեժ գիծ 0322-232-99-235-37 հեռախոսահամարներով գոչանելով բնակչության նահազանգել անհարկի դրամահավաքների դեպքում։ Այս տարի կունենանք 1828-12-րդ դասարանցի, ովքեր պետք է ավարտեն ավակ կամ միջնակարգ դպրոց։ Ցանկացած բողոք եւ դժգոհություն անպատասխան չի մնալու, ասում է Մինա Սայդյանը, ավելացնելով, որ թեժ գիծը մշտապես գործում է, իսկ հիմա կարևոր է ժամանակաշրջանում առավել ակտիվության կոչ անում ցանկացած նման վերաբերմունքի մասին վարչությանը տեղեկացնելու գործում։ Նշենք նաեւ, որ Մասպետ Արթուր Նալբանդյանն աշխատանքային խորհրդակցությանը եւս անդրադարձել էր վերջին զանգի անհարկի դրամահավաքներին, նշելով, որ վերջին դաս միջոցառումը հրաժեշտ է դպրոցին, ուստի անհրաժեշտ է այն կազմակերպել այնպես, որպեսզի եւ շրջանավարտը եւ ծնողը դպրոցից հեռանան միայն
ջերմ ու դրական տպավորություններով, իսկ նման երևույթները պետք է բացառել։ Մինասայդյանը ներկայացրեց նաև սովորողների գիտելիքների ստուգման կարգում կատարված փոփոխությունները, մասնավորապես այն, որ 4-րդ դասարանի ավարտական քննությունները փոխարինվել են գիտելիքների ստուգմամբ մայրենի և մաթեմատիկա առարկաներից, փոփոխվել են աշակերտների գնահատման չափորոշիչները։ 4-ից 10 միավոր ստանալու դեպքում գիտելիքների ստուգման արդյունքում, ինչպես նաև 4-ից 10 միավոր տարեկան գնահատականներ ունենալու դեպքում մյուս առարկաներից, աշակերտը կտեղափոխվի հաջորդ դասարան։ 4-րդ դասարանցիներին տրվելու է հավաստագիր, և այդ հավաստագրում պետք է նշված լինեն յուրաքանչյուր առարկայից նրանց ունեցած գնահատականները, այստեղ 10 միավորային համակարգ է գործելու։ Դրական համարվելու է 4-ից բարձր գնահատականները։ Անցած տարի գիտելիքների ստուգման կարգում փոփոխություն արվեց, ըստ որի 80-ից 120 ժամ բացակայողները 2-րդից 12-րդ դասարանների 5 առարկայից քննություններ էին հանձնելու։ Առարկաները որոշում էին դպրոցները մեթոդ միավորումների ներկայացմամբ գիտելիքների թեստավորման և գնահատման կենտրոնում։ Այս տարի փոփոխվել է նաև այդ կարգը։ 2-ից 12-րդ դասարաններում 120-ից 200 ժամ բացակայած աշակերտները մեթոդ միավորումների կազմած առաջադրանքներով քննություններ կազմակերպեն ընդամենը 2 առարկայից՝ մաթեմատիկա, դա կլինի հանրահաշիվ, երկրաչափություն կամ մաթեմատիկա ուղղակի ցածր դասարաններում, և հայոց լեզու և գրականություն առարկայից, ցածր դասարաններում դա մայրենին է, իսկ մյուս առարկաներից ամփոփից ստուգողական աշխատանքներ կտրվեն դպրոցներում, որի արդյունքում կորոշվի աշակերտի հաջորդ դասարան փոխադրվելու հարցը։ 200 ժամը գերազանցած բացակայությունների իմաստով աշակերտները կմնան նույն դասարանում դասընթացը կրկնելու համար։ Իսկ ահա բացակայությունների թիվը ճշտվելու է դպրոցներում պարապմունքների ավարտից 15 օր առաջ և ներկայացվելու կրթության գիտության նախարարություն։ 27-ին մեր մոտ վերջին զանգն է, կցանկանամ շնորհավորել բոլոր շրջանավարտներին և ոչ միայն շրջանավարտներին, մեր բոլոր աշակերտներին, նրանց ծնողներին, նախ և առաջ նրանց առողջություն մաղթելով, և սպասվող քննությունները հաջողությամբ հաղթահարելու համար։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այլ թեմաներից՝ Լոռու մարզում տեղումները շարունակվում են։ Այս տարի էլ չհաջողվեց խուսափել կարկուտի հասցրած վնասներից, հատկապես որ համայնքներն են տուժել, պարզել է իմ գործընկերը։ Վերջին օրերին ուժեղ կարկտարության դեպքեր են գրանցվել Լոռու մարզի մի շարք համայնքներում։ Նախ կարկուտը վնասել է Թումանյանի տարածաշրջանի Ծաթեր համայնքի կարտոֆիլի ցանկատարածությունները։ Չնայած հակակարկտային կայանի առկայության, կարկուտի վնասներից խուսափել չի հաջողվել։ Համայնքի ղեկավար Բագրատ Ղալայանը նշեց, որ կարկուտը վնասել է մոտ 15 հեկտար կարտոֆիլի ցանկատարածություն։ Կարկտահարության հաջորդ դեպքը գրանցվեց Ճոշկան և Ծաթեր համայնքներում, այստեղ էլ վնասվեց բերքի մոտ 15%-ը։ Կարկտահարության մասին տեղեկացվել է Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությանը։ Համապատասխան մասնագետներն այցելել են համայնքներ և տեղում գնահատել վնասի չափը։ Ճոշկան համայնքի ղեկավար Արկադի Թամազյանը նշեց, որ կարկուտը տևել է ընդամենը մի քանի րոպե, սակայն հասցրել է մեծ վնասներ պատճառել։ Մեծ Այրում համայնքի ղեկավար Սահակ Նազարյանի խոսքով էլ հիմնականում վնասվել են պտղատու ծառերը, հացահատիկի դաշտերը, ինչպես նաև տնամերձայգիները։ Կարկտահարության դեպքեր գրանցվեց Կուրթան, Անտարամուտ և Դեպետ համայնքներում, այս համայնքներում կարկուտը գրեթե ամբողջությամբ վնասել է բերքը։ Անտարամուտի գյուղապետ Արայիկ Գևորքյանը նշեց, որ շուրջ 20 րոպե տեղացած կարկուտը բերքը վնասել է գրեթե 100%-ով։ Վնասված բերքից հնարավոր է ինչ-որ չափով վերականգնվի միայն կարտոֆիլը, մնացած կուլտուրաները, ինչպես նաև միրգը ծառերից ամբողջությամբ թափվել է։
Դեպետ համայնքի բնակիչները նշում են, որ կարկուտը գրեթե ամբողջությամբ հողին է հավասարեցրել տնամերձ ցանկատարածությունները, վերջինս անհանգստացած են, արդյոք պետության կողմից փոխհատուցում կլինի թե ոչ։ Բոլոր բանջարաբոստանային կուլտուրան հիմնականում ավիրվել է, ցանցատարածությունները հիմնականում հողին են հավասարացվել։ Փոխհատուցում ակնկալում ենք հիմնականով ձեր միջոցով մեր կրած վնասները հասցնենք պատգամավոր մարմիններին, որպիսի որոշակի հոգսաթեթևացնեն դեպետեցիներին։ Ահռելի քանակությամբ վնասա պատճառել գյուղին, գյուղացուն, մեծ էր վնասը։ Դեպետ համայնքի ղեկավար Արարատ Քոչարյանը նշեց, որ կարկտարության հետևանքով վնասվել են գյուղի 84 հեկտար տնամերձ ցանկատարածությունները, որը կազմում է համայնքի ցանկատարածությունների մոտ 100%-ը։ Լուրջ վնասներ են կրել պտղատու ծառերը և բանջարաբոստանային կուլտուրաները։ Համայնքի ղեկավարը հավելեց նաև, որ առաջացած անձրևաջրերի հետևանքով վնասվել են նաև առանց այդ էլ շարքից դուրս եկած ներ համայնքային ճանապարհները։ Հիմնականում բանջարաբոստանային կուլտուրաներին, մեկ էլ մրգատու ծառերին։ Ճանապարհներն էլ տեսնում եք մեր գյուղի ինձևյա, ռելիեֆը թեքոտա ու փոքր սելավի դեպքում էլ ճանապարհները քանդում։ Ի դեպ, Ճոճկան, Մեծայրում, Կուրթան, Անտարամուտ և Դեպետ համայնքներում հակակարկտային կայաններ չկան։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 9-1-1-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Հարգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք աշխատել Օրումարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այս պահին իմ զրուցակից Աննա Ավալյանը կներկայացնի օրվա ընթացքում ստացված հեռախոսազանգերը։ Օրվա ընթացքում ստացել ենք մոտ 90 զանգ, դեպքեր չեն գրանցվել։ Չէ, սպասարկված դեպքեր չկան, մի խոսքով։ Ոչ։ Շատ լավ, երեկ եւ այսօր կարկտահարության դեպքեր գրանցվեցին հանրապետության մի շարք համայնքներում, արդյոք մեր մարզում գրանցվել են նման դեպքեր։ Մեր մոտ կարկտահարման ահազանգ չի ստացվել։ Իսկ եղանակային կանխատեսումներից տեղեկատվություն ունեք, ինչ է սպասվում։ Մինչ ամսի 27-ը եղանակները իապես չեն փոփոխվում, անձրևաշատ եղանակները շարունակվում են, ինչպես նաև տեղ-տեղ սպասվում է կարկուտ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, 9-1-1 օրագրի համար այսօր այսքանը։ Վանաձորի կամերային երգչախումբը և Շահանե Միսկարյանը հանդես են եկել համերգով, հնչել են հայտնի կոմպոզիտորների ստեղծագործություններից, հեռավել մանրամասն տեսանյութում։ Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցում կայացավ դպրոցի սան Շահանե Միսկարյանի մենահամերգը։ Վերջինս արդեն 8 տարի է սովորում է երաժշտական դպրոցում և ամեն տարի մայիսին մենահամերգով ամփոփում իր կատարած աշխատանքները։ Երաժշտությունը երևի իմ տարեշքն է, որովհետև շատ եմ սիրում նվագել, սիրում եմ նաև ոչ միայն դաշնամուր, այլ նաև ջութակ։ Ջութակ երևի այդքան էլ չէր ստացվում իմ մոտ թողեցի, բայց դաշնամուրը շատ եմ սիրում, իմ մոտ դա լավ ստացվում, երևի դրա համար էլ դաշնամուրն եմ ընտրել։ Դեռ փոքրիկ 6 տարեկանից եկավ և կարողացավ հաղթահարել, շատ հեշտ սովորեց, իր այդ հեշտ է ստացվում աշխատանքը։ Շահանե Միսկարյանը մասնակցել է բազմաթիվ միջոցառումների, հանրապետական, միջազգային և մարզային մրցաշարերին, գրավել է պատվավոր հորիզոնականներ, ինչպես նաև արժանացել հատուկ մրցանակների։ Բավականին մեծ առաջընթաց ունի այս 8 տարվա մեջ, որ նա սովորեց մեր դպրոցում։ Ինձ համար ամենակարևոր պահը դա երևի, որ հանրապետական մրցույթում մասնակցելուց շահեցի առաջին մրցանակ։ Մենահամերգի ժամանակ Շահանեն կատարեց Բախի, Դելիբի, Մոցարտի և Բաբաջանյանի ստեղծագործությունները, իսկ վերջում Վանաձորի կամերային նվագախմբի հետ միասին կատարեց Առնո Բաբաջանյանի Նոկտյուրն ստեղծագործությունը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս մեկ համերգ այս անգամ մարզկենտրոնի հանդիսատեսին են ներկայացել Մարիամ Լորեցյանը և Մարինա Մանուկյանը, Անի Հարությունյանն է պատմում։ Yeah,
Մարինան եւ Մարիամը երկում են 4 տարեկանից համերգներ, մրցույթներ դեռ մանկապարտեզի տարիքից։ Իսկ այսօր արդեն Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում իրարանցման եւ տոնական դրամատրության մեղավորները նորից նրանք են։ Առաջին անգամ երգել եմ մանկապարտեզի միջոցառման ժամանակ եւ ասեմ, որ մինչեւ այսօր հիշում եմ իմ առաջին երգը։ Դա տիկնիկի մասին երգ էր։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա մեր համերգին, սա արդեն ինձ համար թվով երկրորդն է, որպես կարելի է նշել մենահամերգ։ Շուտ վայնցի ենք պատրաստվում, մոտ 3 ամիս է արդեն, շարունակում եմ փորձերը, կատարումները։ Իսկ Մարինայի հետ ես ծանոթացել եմ մոտ 3 տարի առաջ եւ նաեւ ամենամոտ ընկեր ունեից է համարվում, այդպես որոշեցինք միահամուր մենահամերգ տալ։ Աղջիկները համերգին պատրաստվել են 3 ամիս, նրանց հետ բեմում հանդես եկավ Հրազդանի Պարի խումբը։ Էստրադային ժանրում հանդես եկող երգչուհիները համերգին ընթացքում կատարեցին տարբեր ժանրի երգեր։ Լեպլեցուն դահլիճն ու չդադարող ծափահարությունները թերևս ամենակարևոր գնահատականներն են։ Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կոմացու ճապոնական ընկերությունը, որը հանդիսանում է շինարարական և հանքարդյունաբերական տեխնիկա արտադրող աշխարհի խոշորագույն ընկերություններից մեկը, արդեն 1 տարի է համագործակցում է Valex խմբի ընկերությունների հետ։ Թեղուտի և Կաշենի պղինձ մոլիբդենային հանքավայրերում կիրառվում է ճապոնական հայտնի ընկերության հանքարդյունաբերական տեխնիկան։ Հյուրերի համար նախ կազմակերպվեց ճանաչողական շրջայց Թեղուտի լեռնահանքային համալիրում։ Մոսկվայից ԱՊՀ տարբեր երկրներից և մեր երկրում գործող Քաջարանի, Կապանի, Սոտքի, Ագարակի և այլ լեռնահանքային ձեռնարկությունների ժամանած ղեկավարներն ու մասնագետները ծանոթացան լեռնահանքային համալիրի աշխատանքներին, տեխնիկատնտեսական ցուցանիշներին։ Այնուհետև Թեղուտի հանքավայրի տարածքում հյուրերը մասնակցեցին կոմացու ընկերության լեռնահանքային տեխնիկայի աշխատանքների ցուցադրությանը։ Տեխնիկայի այս յուրահատուկ շոուի ցուցադրության ընթացքում ներկայացվեց մեքենաների տեխնիկական հնարավորությունները, տնտեսական ցուցանիշները։ Կոմացու ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Իկո մաշիների ընկերությունն է, իսկ Իկո ընկերությունների խումբը Կոմացուն ներկայացնում է ԱՊՀ երկրներում։ Ես առաջին անգամ եմ գտնվում Հայաստանում, ինձ համար առանձնակի հաճույք է մասնակցել տեխնիկայի այսպիսի ցուցադրության։ Մեր համար տեխնիկայի ցուցադրությունները նորություն չեն, մենք դրանք կազմակերպում ենք աշխարհի տարբեր երկրներում, բայց այսպիսի ցուցադրություն, որ 5-90 տոննա բեռնատարողության մեքենաները պարեն 200 տոննա բեռնատարողության էքսկավատորի շուրջ, ճիշտ ասած, առաջին անգամ եմ տեսնում։ Տեսա նաև մեքենաների օպերատորների բարձր հմտությունները, նաև այս ցուցադրության կազմակերպիչների բարձրորակ աշխատանքը։ Վերջին 1 տարում միջազգային շուկայում մետաղների գների անկումը դժվարություններ է առաջացրել հանքարդյունահանող ընկերությունների համար։ Այդ պատճառով ընկերությունում տնտեսումների հաշվին նվազեցնում են ծախսերը, որպիսի հնարավոր լինի ունենալ շահավետ արտադրություն։ Այս առումով համագործակցությունը կամացու ընկերության հետ փոխշահավետ է։ Այսօրվա փաստորեն հանդիպումը կամաց ընկերության հետ հենց զուտ այդ նպատակն էր հետապնդում, արդյոք հնարավոր է ինչ-որ փոքր քայլեր կատարել, որոնք թույլ կտան այդ ոլորտում, նկատի առնելով, որ դատարկ ապարների արտահանում տեղափոխումը
եւ զուտ հենց հանքաքարի նույնպես արտահանում վերամշակումը Պաստորեն սախսերի մեջ ամենամեծ կետերից մեկն են եւ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այն սախսերը, որոնք կապված են զուտ ցանր հանքային մեքենաների օգտագործման սախսերը փոքրացնելու։ Իգոմաշիների ընկերությունը Հայաստանում հիմնադրվել է 2012 թվականին որպես Կոմացու ընկերության առևտրային և տեխնիկական սպասարկման պաշտոնական ներկայացուցիչ։ Շուրջօրյա տեխնիկական սպասարկումը և վերանորոգումներն իրականացվում են ինչպես հանքավայրերում իգոմաշիների կողմից հատուկ ստեղծված տեխնիկական մասնաճյուղերի միջոցով, այնպես էլ Երևանում գտնվող Կոմացու մասնագիտացված սերվիս կենտրոնում։ Սա մեր, այսպես ասած, անցյալ տարվա այսպես շատ հաջող մի գործարք է։ Կատարվեց Թեղուտի ընկերության հետ, որտեղ ձեռք բերվեցին այս մեքենաները։ Մենք այսօրվա այս դեմոնստրացիայով ուզում ենք ցույց տանք մեր բոլոր հանքարդյունաբերության ոլորտի աշխատակիցներին և շինարարներին, ճանապարհաշինարարներին, որ Կոմացու ընկերությունը ներկայացված է ընկերության մեքենաների հնարավորությունները, especially like this PC2000. Ճիշտն ասած, ես տպավորված եմ այս ցուցադրության որակից։ Ես առաջին անգամ եմ մասնակցում նման ցուցադրության և հատկապես տպավորիչ էր 200 տոննա բեռնատարողությամբ էքսկավատորի հնարավորությունները։ Ես շնորհակալ եմ Վալեքս խմբի ընկերությանը այս ցուցադրության կազմակերպման աջակցելու համար։ Թեղուտ ընկերությունում բացի Կոմացու աշխարհահռչակ ընկերության լեռնահանքային տեխնիկայից շահագործվում է նաև ամերիկյան հայտնի Caterpillar ֆիրմայի տեխնիկան։ Թեղուտի հանքավայրի տեխնիկայի և տրանսպորտի վարչության ղեկավարը նշում է, որ Caterpillar տեխնիկան օգտագործվել է աշխատանքների ավելի վաղ փուլում։ Արդեն 1 տարի է ավտոպարկը համալրվել է նաև Կոմացու 90 տոննա բեռնատարողության բեռնատարներով և բարձր արտադրողական էքսկավատորներով։ Ճապոնական որակը դա ճապոնական որակ է։ Մենք բոլորս գիտենք Toyota ընկերությունը, գիտենք Կոմացուն, դրանք տեխնիկայի արտադրության համաշխարհային առաջատարներն են։ Իսկ ինչ վերաբերում է Կոմացուի հանքարդյունաբերական տեխնիկային, մենք համոզվել ենք, որ Կոմացուն վստահելի տեխնիկա է։ Դրանք մեքենաներ են, որոնց վրա կարելի է հույս դնել։ Բացի այդ, Կոմացու տեխնիկայի շահագործումն ավելի շահավետ է, ինքնարժեքն էլ ցածր։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության համար։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն խաղաղություն, հաջողություն։